կով կտելուց բացես գեղեշ մի բան մի չկա։ Թերիկ, կով, չոբան։ Կարմրավան գյուղի բնակիչ Նվարդ Սիմոնյանի այս բնորոշման հետ բոլորն են համաձայն։ Լեռնային կլիմա ու գեղատեսիլ բնություն ունեցող գյուղում ոչ հետաքրքրություն կա, ոչ էլ վաստակելու հնարավորություն։ Մոտ 200 բնակիչ ունի Կարմրավանը, որտեղ շատերը գյուղատնտեսությամբ չեն էլ զբաղվում, ոչ անասուն ունեն, ոչ էլ հողատարածք։ Են նախկինները, որ հնարավորություն ուներ քեզի զարգում շփրդում էր գետին, հողդ վերցնում էր։ Հետո է տարան դակում են ծարկեն ինչ երեցին, սեպականացրեցին, իրանք մեկը ունի 100 հեկտաներով հող, մեկն է մեկ մետր հող չունի։ Ըստիված իրա հողն էլ ծախել է, որ գոյությունը պաշտպանի։ Մեկը ես։ Վարձակալական հող տվեցին ընձի, ամեն ամիս սիրուն ագուրատնի, ես իմ հողից վարձը կմուծեի։ Եղա որ երկու նախակա տեխնատություն դրեցին, ես մեր նախական անցավ, են մեկ են նախական բոնոր, մեկ իրան չենք ընտրել, հողը մեր ձեռնի ծառապ տվավ, ով որ շատ անասուններ ուներ իրանց։ Մենք մնացինք անհող, թողս են իմ հարևաններս, հեմել կեշտամ ուրիշի դեմը կովգը կտեմ, որ օրագանով ապրիմ, թոշագարու կնիգեմ։ Նվարդ Սիմոնյանը նկատի ունի Աշոտ խոշորացված համայնքում 3 տարի առաջ տեղի ունեցած դիմընտրությունները։ Կարմրավանում պետական հողերը գլխավորապես օգտագործվում են որպես վարելահողեր, արոտավայրեր, կազմելով համապատասխանաբար 114 և 294 հեկտար։ Բնակիչները բազմից են դիմել Շիրակի մարզպետարան ու Աշոտսկի համայնքապետարան հողատարածք վարձակալելու խնդրով, բայց շարունակ մերժում են ստացել։ Ես գնացե բողոքել եմ, հասել եմ մարզպետարան։ Մարզպետարանը եսօր եկուց կարկադրել են ստեղ գյուղսովետի նախակային, որ իրանք կոնե մեր հարցելու են, իրանք մեզի անտեսել են։ Հողի համար քանի անգամ խնդրել եմ մարզպետարան, ոչ մեկի պետք են չէ։ Հող չունենալու պատճառով շատերը անասնապահությամբ զբաղվել չեն կարող։ Սպանդանոցների բացակայությունը նաև Աշոտսկի գյուղերի անասնապահների համար է անլուծելի խնդիր դարձրել մսի իրացումը։ Գյուղացին շատ ավելի մեծ վնաս է կրում այն դեպքում, երբ անասունն անհապաղ ենթակա է լինում մորթի։ Անասունը չես կրատանի, ավտոն գալում է, այստեղ կանում է, ձեռից մալը դառնում, տանում է, այստից մալը ուր տանի սպանդանոց, Ղուկասյան սպանդանոց եք կար։ Ուշտան, ասենք թե մալ է, դիա համի կովեր տրակել է սարի դոշը, այդ մարդու գեղաց ու ապրանք նիշտ պտեղնի, թապվի, լսվի ջուրը։ Իշխանությունների նման վերաբերմունքի պարագայում, ըստ գյուղացիների, Աշոտսկի բնակավայրերը հնարավոր չէ զարգացնել, որովհետև նաև բնակչության վարկունակությունն է նվազել, արդեն նրանց վարկեր էլ չեն տալիս, ու հետո պետական աջակցության ծրագրերը հասանելի չեն։ Աշոտսկի բարձր լեռնային գյուղերում հնարավոր չէ ջերմոցներ ու այգիներ հիմնել, միշկ չի աճում։ Ով անասուններ չունի, հող չունի, ինքնինչա բրավրի գյուղ, հեշտ մի բան, եթե դրսից էլ օգնություն իրան ցարազարներ չուղարկեն, գյուղերը չես գրավրի։ Գյուղից խոպան կերտան աշխատատեղեր, տարբեր տեղեր կերտան մարդիկ աշխատին, համեք մի բանով աշխատին յոլայստան էլի։ Առաջա Ղուկասյան բան աշխատատեղ կար, ելենք աշխատենք, բայց սա մի հետ չկա, որ ելենք զբաղվենք մեզ մեր գործենք։ Համբարձում Պողոսյանը բնակվելու տեղ չունի, Կարմրավանի վարչական շենքի մի հատվածում է ապրում, ոչ անասնագոմ ունի, ոչ անասուն, միակ եկամուտը 36,000 դրամ կազմող թոշակն է։ Առաջը չոբնություն էին բան, բայց մի առողջականս ինձ չէ, չեմ կարա, ես էլ չոբնությունն է բանը, պես մնացի ստեղ։ Այստեղ երիտասարդները չեն մնում, Կարմրավանի դպրոցն ընդամենը 20 աշակերտ ունի, նույնքան էլ աշխատող, առանց մանկապարտեզի ու խմպակների, առանց խանութի ու հանրային տրանսպորտի, 36 տարի գյուղում որևէ առաջընթաց չկա, միայն բնակիչներն են պայքարում լավ ապրելու ու գյուղը զարգացնելու համար, ու արդեն համոզվել են, որ ապարդյուն։ Խանութ չունի գյուղը, Եշտ մեզ Ղուկասյան մեկ կիլոն պիսոկ է պետք, ընդեղիս պետի բերես։ Առաջ կլուբ կար, բան կերտանք հավաքվեն, բան նմետ հեշ բանը չկա, նստելու տեղ չկա, ժողորդ հավաքվին իրար հետ։ Առաջվա նման պետի շենքեր կառուցեն, թազա բաժաններին շենքեր տան, որ ժողովուրդը գյուղը չդադարվի, չեշտա։ Մեր լեռնային պայմաններում տարին 12 ամիս ձուն է, այսեղ ցուրտ է, օրինակ գյուղը դոր սիրուն եղնի, խաղահրաբարակ մեղնի, երեխեքը կարուսելներ խաղան, մանկապարտեզ մեղնի, ով կթողնի գեղը կեշտա։ Օրինակ ես գեղը շատ սիրում եմ, գեղից հեշ մետեղ մեջ չեմ մեշտա, իմ երեխեքս ներկապային հիմեր Ռուսաստան են ապրում, կանչում էլ են տանեն, արի հարի, ես էլ եմ չէ, մեր գեղն է, մեր երգիրն է, մենք ամեն մեկ սրթողնինք, փախնինք, դժվարությունում տեսնինք ու փախնինք, հա,
չէ, չպետք է փախնես, դժվարության դեմ պետք է պայքարես, ապրես, արարես։ Իսկ թե նվիրյալներն այս պայմաններում որքան կդիմանան, հայտնի չէ։ Կարմրավանում գազ էլ չկա, տները շարունակում են աթարով տաքացնել։ Պետք է աշտաս հարևան գեղից թրիկ բերես, փրես, որ պասմայնես։ Կեշտամ կարնին փողը կուտամ բերեմ, հետ նե տանջվեմ գործ, ձմեռը վառելի կունենամ։ Տևական ցուրտ ձմեռներով, հաստ ծնած ածկույթով, սառնամանիքներով հայտնի այս բնակավայրում հիմա նոր ձմեռային մարզաձևերը զարգացնելու առաջին փորձերն են արվում։ Շիրակի մարզի աղքատ համայնքներից է Աշոցքը։ Համայնքի հնգամյա զարգացման ծրագրում նշվում է, որ Աշոցքում աղքատության շեմից ցածր գտնվող ընտանիքները մոտ 38% են կազմում։ Նախատեսվում է 5 տարվա ընթացքում այդ ցուցանիշը նվազեցնել 3%-ով։ Իսկ թե ինչպես, զարգացման որևէ ռազմավարություն մշակված չէ։ Աշոցքի գյուղերում ներդրումային ծրագրեր չկան։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Ռեգիոնս TV, Աշոցք։